Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ներկայացուցիչները կասեցման որոշումը ձեռքներին Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի Կայզեր սուպերմարկետում են 24 ժամով փակվեց տեղի մասնաճյուղը։ Հանդերձապահարան չի եղել եւ կուտակումներ են եղել սուպերմարկետի ներսում։ Այսօրվա վերջին գնորդն էլ առևտուրը կանի եւ սուպերմարկետը կդադարեցնի գործունեությունը։ Շուկայ վերահսկողության տեսչական մարմնի աշխատակիցներն էլ Սուրմալու առևտրի կենտրոնում էին։ Սա երկրորդ մոնիտորինգն էր։ Իրազեկում եք հակահպաման են։ Տեսնենք ձեր ախտառանումը ինչ կա։ Տղաներ, տեսեք, ստեղ պետք է միայն ձեռնոցները եւ դիմարկները, բայց ինչ ասեք, կար չի կարելի, եսի դրա համար չի նախատեսված։ 16 օրվա ընթացքում 5 հոգանոց խումբը ստուգայցեր է անցկացրել 1400 տնտեսվարողի մոտ։ Մասնագետի պնդմամբ խնդիրները հաճախ անփութության հետևանքով են լինում։ Երկու տնտեսվարող իրար տպած, երևի իրար հետ հաց են ուտում, սուրճ են խմում, խոսում են ամուր։ Մեկի մոտ ամեն ինչ կա, մյուսի մոտ չկա։ Դա ուղղակի փնթիություն է, դա անտարբերություն է։ Մեկ օրվա ընթացքում տեսչական մարմնի աշխատակիցների խումբը հասցնում է լինել առավելագույնը 85 տնտեսվարողի մոտ։ Տեսչական մարմնի աշխատակիցները նշում են, որ երկրորդ անգամ այցելությունից հետո քիչ խախտումներ են արձանագրում։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ստուգայցի ժամանակ էլ չանախ կաթնամթերքի արտադրամասում վտանգավոր սննդամթերք է թողարկվել։ Լաբորատոր փորձաքննության պարզվել է, որ չանախի կաթնաշոր և թթվասեր արտադրատեսակները չեն համապատասխանում մաքսային միության տեխնիկական կանոնակարգերով սահմանված պահանջներին։ Սա ատաման ժամանակավորապես կասեցրել է չանախի թթվասեր և կաթնաշոր արտադրատեսակների արտադրությունը։ Էրեբունի վարչական շրջանում էլ շրջում են առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցները։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետները հայտնաբերել են տրանսպորտային միջոցներ, որոնցում եղել են կանգնած ուղևորներ, տաքսիներում էլ ուղևորները նստած են եղել դիմացի նստատեղին։ Ալադավթյան, ժամը լրատվական։